Իվանի մոտ ասեղ գցելու տեղ չկա։ Ոնց ասեղ գցելու տեղ չկա։ Լա ասեղները դու տես ոնց եմ Շախտալի ռեստորանում մեկ։ Լավ, լսի ինչ ենք անում։ Իվանը։ Ոնց մկներ են վազվզում։ Մի րո մկներից վախում ա։ Նայ, հանգստացի։ Կարաս ասես, ես քեզ հետ ինչի համար եմ ընկերություն անում։ Միրոն հասկացավ ինչ պետք է անի։ Պետք է մտնեմ Իվանի ռեստորան ու ամեն ինչ ջարդուփշուր անի։ Վատակոյն։ Վայ, արի ներս ասեմ ինչ ենք անում։ Բաղդասար ախպեր, հիմա պետք է լավ հաց ուտենք, որովհետև մի ժամից պետք է հավաքի։ Ճիշտ ես ասում, Սանասար եղբայր, պետք է կանչենք այդ մատուցողին։ Ասում եմ ձեզ, էլի ինչ-որ բան կցանկանաք։ Ուղղակի դες սիրուն աչքերիդ համար ենք կանչել։ Լավ, ուրեմն այստե։ Ու այդ ամեն ինչ անում ես բեսապ տարակ։ Լսանանա! Վայկերի ատամները սաղ մոծակու մլակ ա։ Բա դրա խնդալունը ո՞րն էր։ Ուրախ բայկերը քշելուց ժպտացել ա։ Էլի ինչ-որ բան կցանկանաք։ Հեռանաս ստեղից։ 5, 4, 3, 2, 1։ Դե հիմա սիրտդ բացի։ Հա, բայց ես քո խմած սուրճի բաժակն ա, ինչի՞ պիտի քո սիրտը բացեմ։ Պապա ջան, ի՞նչ ա եղե՞լ, ոտքդ սոթ ա տվել, ընկել ես տորտի մեջ։ Մանեն ճիշտ ա ասում։ Բայց իմ տորտի մասին ի՞նչ ա ասել։ Տորտը ցկի չի էլ փորձել Նիկան։ Առաջարկում եմ լավ սպասք լվացող մեքենա ընտրենք ու նվիրենք Նիկային։ Ցանկացած աղջիկ երազում ա ունենա այդ հրաշքից։ Չէ, բայց խայտառակ չեմ, սենց ուր գնամ։ Գնամ մի հատ լողանամ, մաքրվեմ, սափրվեմ, նոր գնամ։